Եթե ցանկանում եք անվճար կերպով սովորել ֆրանսերեն, ապա այս տեսանյութը ձեզ համար է։ Կարող եք բաժանորդագրվել իմ YouTube-յան ալիքին և այստեղ բացատրում եմ, թե ինչպես անել դա։ Հիմա բացատրեմ, թե ինչպես կարելի է գտնել իմ YouTube-յան ալիքը։ Այստեղ YouTube-ի search-ի բաժնում փնտրում ենք իմ կազմակերպության անունը, Sonlay կամ կարող է լինել նաև Սոնա Քումունց, երկու տարբերակով էլ կարող եք փնտրել։ Այստեղ, ահա, իմ ալիքն է, կարող ենք մտնել այստեղ։ Հիմնականում տեսնում եք, որ այստեղ կարող եք տեսնել վերջին տեսանյութերը, վերջին դասերը, short տեսակի վիդեոները հիմնական էջում։ Հիմա, եթե ցանկանում եք սովորել հերթականությամբ, ապա մտնում ենք այստեղ, կարող եք տեսնել playlist բաժինը, playlist մտանք։ Playlist-երում բոլոր դասերը դասավորված են շատ լավ կերպով։ Ուրեմն, այստեղ ունենք ֆրանսերենի զրույցներ, զրույցներ։ Եթե ցանկանում եք դիալոգներ, երկխոսություններ լսել, ապա կարող եք այստեղով լսել և հերթականությամբ ամբողջը դրված է։ Հիմա, հաջորդը այստեղ ունենք հետաքրքիր և օգտակար, այստեղ տարբեր նյութեր են, օրինակ ֆրանսերեն, 6 երգ ֆրանսերեն, Je veux, ես ուզում եմ արտահայտությունը, իմ առաջին ճամփորդությունը Ֆրանսիայում և այլն։ Հիմա, այստեղ ունենք հաջորդ playlist-ը ֆրանսերենի թեստեր, սրա մեջ դեռևս մեկ տեսանյութ կա։ Հաջորդը, կարևոր երկու, ամենակարևոր երկու բաժինները այ այստեղ են։ Ֆրանսերենի բառապաշար, եթե սեղմում ենք վրան, կտեսնենք, որ կան ֆրանսերենի տարբեր դասեր բառապաշարի հետ կապված, օրինակ, 20 կարևոր բառ և արտահայտություն, 30 տարածված բայ ֆրանսերենում։ Եվ էլի հերթականությամբ դրված են այստեղ բոլոր տեսանյութերը, կարող եք սանել, սա կարևոր, շատ կարևոր բաժին է, այստեղ կա 30 դաս։ Եվ ամենակարևորը այստեղ ֆրանսերենի քերականական դասերն են, անունը հենց ֆրանսերենի դասեր playlist-ն է, եթե մտնում ենք այստեղ, սեղմում ենք, ուրեմն դասերը հերթականությամբ գնում են։ Ես արդեն նշել եմ, որ կան դասեր, որոնք ջնջվել են YouTube-ի կողմից, դրանք հետագայում կվերականգնվեն, բայց մինչև դա կարող եք սովորել այս դասերով և էլի հերթականությամբ դաս 1, դաս 2, դաս 3-ը ջնջված է, այստեղ ունենք դաս 4, դաս 5, դաս 6, և այստեղ ունենք մինչև դաս 34, 34 դաս էլ այստեղ ունենք։ Այսինքն, ընդհանուր իմ YouTube-յան ալիքում կան 70-ից ավելի։